Արևելոց թագավորի տղի եւ չամ ճրաղի հեքիաթ։ Թագավոր եմ կեղի։ Յուրեն կնիկ կբերե։ Քանի օր կնիկ կբերե, աղջիկ կբերի։ Ինչքան օր աղջիկ կբերի նուր կնեկտիկ, հմ սկնեկտիկ կմորթե։ Հմ աղջիկն ու հմ ստատմերը։ Ահուն է թագավորն է 39 կնիկ երեց։ Հմեն լե աղջիկ բերի։ Մորթեց ու մնաց 1 կնիկ որ թմեր 40։ Այդ 40-ի գլուխ եղնող կնիկ լե պարկավ։ Աղջիկ բերեց։ Տատմերը խելոք էր ու լսեր էր, որ զետ թագավոր երացներ հախու զինքն չմորթելու համար լավ գնաց թագավորին ասեց։ Քզիկ տղեմ եղավ։ Տատմեր օր տուշտա տարավ։ Թագավոր զանջկլեն տոպրակն փարա տվեց դուր ու ասեց. «Դե դու գնա»։ Աղջիկներ օր կլվանեն մորթուն նշանց չիտե, չեղնի հասկնա աղջիկը։ Քանի տարի մնաց աղջիկ բեդցավ։ Եղավ վարժատան։ Պապն ասեց. «Պտի տանիմ տնիմ վարժատում իմ տղեն կարթա»։ Չգիներ աղջիկեր, ուրին համոզված էր թե տղե էր ու հմ տղենակ կհագներ։ Տարավ դրեց վարժատուն։ Օրը մետ աղջիկ եկավ տուն մամուսեց. «Մարե, այդ հորի իմ ընկերներ օր կժռին, յուրանց ջուր թափին հեռու կընգնի։ Ես օր կժռիմ թափի վերիմ ճվերուն»։ Մամն ասեց. «Լաո, դու աղջիկիս, մենք խստու ասերինք տղա է, որ քու պապս մզիկ չմորթե, քու պապիսնով 40 կնիկ էրի, հմեն լե աղջիկ եմ բերած, թե աղջիկներ մորթեր է, թե ես մամն է մորթե, թե ես զեդոնց տատմերներ»։ «Մարե», ասեց աղջիկը, «վաղոր ես մեզ ցա ու իմ պապ կորքեց զիս, հասկացավ ես աղջիկ եմ, բա մեր հալի մալ կեղի»։ «Մարե», ասեց, «մատամոր դու ընձի կոթիս տվե, ես բանըմ կոսիմ, դու պետք չէ որ քո սիրտ առնիս, ես գինամ, վաղոր հիմցավ իմ պապ խերն հաղեղի ես աղջիկիմ, թե ես քզիկ կմորթե, թե զիս, էն որ մորթե զիս ու քզիկ, պտի առնիմ զիմ գլուխ հերթա մեր գրներ ու ես կոտորիմ, թե դու կազատիս, թե ես»։ Եկավ մտավ ախոր, սեյսին ասեց. «Եկո զիմ պապուցին թամքե, հեցնեմ երթամոլրտի»։ Մշակն ավտացավ, բերեց թագավորի ձին թամքեց, քաշեց դուրս, տղեն հիծով ու գնաց։ Մամն ուր եկավ, հելավ էդ քաղքեն դուրս, առավ զուր գլուխ ու կուրավ գնաց։ Գնաց, շատ թե գնաց, քիչ գնաց, հանդիպավ աղբրի։ Իջավ աղբրին վրեն, ձին թողեց չայրը, հինք լե ուրիշ քիչըմ հաց կերավ, խմեց ջուր ու քիչըմ թնչկավ ու ընգավ էտա մեկ կշտի։ Օր մեկ կշտին մնաց, ընգավ քնավ։ Քնում է չէր, տեսավ ձիու ռուպըն կիքա ու ոտած ձեն կիքա։ «Հիլավ, հիլավ», տեսավ, «ինչ տեսնե աղեկե»։ Ձիավորըն վեր ձիավորի գլուխ տրերը հենի ու կիքա։ Տեսավ, որ էդ ձիավորներուց 3 ձիավոր կդրան էկան դեմ վեր ինք վեր։ Էկան տղի մոտ ասին. «Տղա, մեր ձիանք մացերին չեն հասնե, էլիս քու ծինեցի ընգի էտա ճանավարի հետևե նոր առերը էտա ստակավորի երեխեն պերան կպախնի, հասի պալքիմ դու առնես ձերքին»։ Հելավ էց ավզուր ծին ու ընգավ էտա ճանավարի հետև, հասավ ճանավարի։ Ճանավար տեսավ, որ ձիավոր հասավ հյուրին, սպատ թուկ թողեց, տղեն հասավ վեր էտա խոնդխին, վերցուց կետնից տեսավ, որ սող սալամատ է։ Ձիավոր տանք լե էկան հասան, վերցուց զետերխեն տվեց ձիավորներուն ու ասեց. «Դա արեք ձեր պատութն ու կացեք»։ Ձիավորանք ասին. «Մորդ Աստծո, որը նոր բռները պետք է ենի առնե, ընգնի մեր հետև երթանք, տանենք թագավորին առնե զուր բախշիշն վերցե հյուրան»։ Առավ զերխեն ու ընգավ թագավորի ձիավորներու հետև ու գնաց։ Ձիավորը մմնուց առաջ վազեց գնաց, մուշտատ առավ թագավորին, թե խարիպ ձիավորը ռաստ եկավ մզիկ, փրցուց քու երեխեն էտա գաղտնի գազանի բերանեն ու առավ եկավ։ Այդ ձիավորն է, օր առավ եկավ զերխեն, ընգավ ձիավորներու առջև ու հերված կերթեր։ Աստծո հրամանով էդ երեխեն էլավ լեզու առավ ու ասեց. «Տղա, հանդե կերթաս, իմ պապ քզիկ բախշիշ գիտա, քզիկ ինչ որ գիտա չառնիս, մզիկ ծիմը կա, հանդե ջուր կբերեմ մեր տանը, դու զեն կուզիս»։ Ծինեն խտար ջուր է բերի, որ կուշտ ու կող լե ծակրտեր է, բլե մեկ լե ենիս քզիկ քու սրդի մուրազին կհասու, իմացի»։ Իմ պապուն 29 կնիկ եղի, ամեն մեկ-մեկ տղա բերերին, էդ գելնեկերը տարիկ էրի, 30 կնգա գլուխի մերն է։ Եկավ օր զիս լետաներ, դու եկար ռաստ ազատեցիր,
İn çoruziz, in papan kazık pati xanamişene. Ekan motetsan et takavori kakhkin, tarav ze merexen, talsi merez takavorin edatsi avoran. Takavor asets, ase tağa, ase tesnam inç kuziz. İm takavorutyunits zat, oh tu xra teghi, in chika shurku lezun kitam, che tu zi merexen azatetsir e? Tağen asets, skutan jur perogh tsin kuzim itas. Takavorun asets, canım, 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 amot e. Et tsini tam kazık et tsin, irarus perter e. Ben uzay itam. İn çeres tağı veren çıkartsav. Asets, zet tsin kuzim, çe, et tsin evnzik minnek petk. Takavorun asets, madamur tsen tu zet tsin kuzis, kaşık anek kakken turs, gita küren toğar ne erta. Anets khurcinim le paratavets u kşets genaz. Elav, şnorkelav takavoriz, Etzav zurtsin gnats khakhken turs. Hasav tsiu kashogin orav u gnats. Oravor kerter, taga taga le koini, koini kazik pamptisem osats. Tagen koinav. Osets taga. Es erku tsin inch keni. Yepor eda tsin egav, eda im taku tsin le tog kazik yeghi. Edel vertsu. Zur taku tsin le tvets takavore seisin u orav gnats. Enor gnats elav. Etzav takavori tavats tsin u asets. Koni elnim zeda tsin hetsnim, tesna medor shnorken inch e or takavori erekhin kaser zin popu ton jur beroh tsin tuze. Elav etzav stvankn kokhets eta kharbuzen u kshets. Eni togher ta yur jampu het meng tornang takavori seisi u takavori vren. Takavorn stuker ponjoren. Tesav vor seis e tagi tsin hetsere. Եկավ ու տղեն լե զուր տված ցին հեծավ ու գնաց, ասեց, ջանը, է տղեն, սխելքն է գործուցի, ծուր է, չեմ գինա, ծուր է, ծուր չէ, ծուր է, որ զետ կրկոտ ցին ուզեց տարավ, ուզելուց սորը համկա զուր ցին է լե տվեց սեիսին, հեծավ իմ ցին գնաց, թակավոր պանմը չհասկացավ էդ տղից, տղենը, է ցին որ հեծավ, Քիչը մտեղ գնաց տեսա որ Էդի զուր հարչի թույը թողեց։ Ուրիշ թույը մեկավ վրեն օր չուտիս, խմիս, իշկիս ինքվեր ու համալ կփախնի որ նմանը չկա։ Ուր հարչի ցին, ուր Էդա ցին։ Գնաց գեղին մտեցավ ասեց. Ձի օր կա մուրադ է։ Զիմ ձիու գլուխ պտի թողիմ, ուր օր կայնավ, հոնի պտի իջնիմ, Էդա իդիգուն հոնի մսաֆր պտի եղնի։ Ստիո գլուխ թողեց գնաց պարվում դուր կայնավ։ Բորած, վարն կա ներսն։ Պարավն քի բացեց դուրը նելավ դուրս ասեց. Ինչ է օրթի։ Տղեն ասեց նանե, դա տեղ տեղ կա, ես ու իմ ցին մսավր եղնին կոդա այսօր։ Պարավն ասեց օրթի, քզիկ տեղ կա, բայց քո ցյուն տեղ չկա։ Բորը մոսկի հանեց լցեց պարվու ձեռքն ու ասեց. Նանե օրենձիկ կա, հաստատ իմ ցյունն էլ տեղ կեղի։ Պարավ մտավ ներս։ Ինչքան հող է աման կեր, զմմեն ճարթեց եկավ ցինկ ու քաշեց ներս։ Քանի որ այդտեղ մնաց, օրը վերցուց ասաց. «Նանե, զիս չենիս քզիկ տղա, հա?» Պարավն ասեց օրթի. «Զաթի ես տղա չունիմ, որ դու եղնիս ընձիկ տղա, ես իմ աչքը քոր կուզի մնչի, ոյի չէ մենի, զաթի ես աստծուց զետ կուզի»։ Եղավ պարվուն տղա։ Մնոր լուսուն կերներ կերթեր ով հուշի, իրիգուն կտարներ քիքեր։ Օրը չէ, երկու չէ, օրը եդակ դարավ թակավորի սարի արչև կնցներ։ Տեսավ օր սարից դուրս բանըմկը, փելքը տա։ Շող ու մոտատ մնաց։ Ինքը ուրին ասեց. «Ջանը, էդա ինչ պտի եղի»։ Դարձավ եկավ տուն պարվուց արծուց. «Նանե, էդա ինչ է օր թակավորի սարի արչև փելք գիտա»։ Պարավն ասեց. «Լավ, էդի թակավորի աղջիկ կիսփատն է»։ Տղեն վերցուց պարվուն ասեց. «Նանե, խուրպան եղ իմ քզիկ, հերթասուզի զետի չեն տա անձիկ, հա»։ Պարավն ասեց. «Լավ, ես իդա շորերով իմ ալերթամ հասնիմ թակավորի առաջ, բա ոմոտ չէ»։ Տղեն ասեց. «Օր կինամ կերթասուզիս քորնա աղքատությունը, ինչի փարա չկա մեզի, կերթամ լուսուն ձերքն հալավ կբերիմ, քզիկ կհակնիս որ թակավորի կնգա վրեն լե չեղի, գնա ուզեպի»։ Լուսուն օր եղավ, ելավ գնաց ձերքը հալավ բերեց, օր զարկեր, փեդի պես կկոյներ, ամեն ոսկի ուարծատ, ամեն ինչը տվեց պարվում։ Պարավ հակավ շորեր, գնաց թակավորի քուրսո վրեն նստավ։ Թակավորն որ տեսավ սպարավն վերցուց ասաց. «Նանե, հորիս դու եկի, ի՞նչ դարդ ունիս»։ Պարավն ասեց. «Թակավոր ողջ մնա,
İm tahi sayitsin zik tartçka. Yes ekerim im xanamuteni hamar. Ekerim orsku aghchik kulparin itas im tagin. Takavorn asets nane kzik tagako. Aravn asets takavorn aprats voghch mna. Anzik tagemko orar arts ashkhari emmen mej amal tagachka. Takavor asets inch ka yes im aghchik kitam ku tagin. Bayts shardov kitam. Aran shardi chem ita. İm şardı ne da e? Lusun elini kutağın hetsini zürtsin, hande kapre ketan kika gansani, tarni yurtziyov ansaniz ketan endiyen, mek le ansani en ati. Sora gitam zimakçik. Te orçantzav, sku tağın el tu el kazarkim, u el panche masi. Paravan laç u et tağın el afganac. Ekav u ertağın tur nastuger, asac takavur hamal kase. Kutagen orurtsiyov tarni ansani skaper kete tatin en tien le edatin. Sora kitam zimakçik. Te che sku kluh le kazarkim. Kutagi kluh le kazarkim. Edor malasets tagen le mara khotav. Kanat ziyo masur nistav. Yes akçik amen kei vah hitinç pane edim kluh. Or lats zin elav ostsu ramankov lezu wasats. Ey taga! Kızık in serk tavet zor kilasu mara xoteriz. Tağın vertsuz asats, yes çamperim im meruzi is takavri aghchik anzik, takavor nasere, or kutagens kapre ketensani kitam zim aghchik, or chantsnis kluh kzarki. Et kapre kete inch e yes chem kina. Zin asats, gna kich marvut pi yes otim. Zim aghek male timde, heli im michats dule eta lakhachunis, et keden or kasen kuperkika. Hemen març karna ansini, katarna et gerta. Varın varka ansini, ka kızı kamına meçen. Bale du orelar ziz heçar, hande kişki sertas keti paruk. Ka kançiz takavor meçlisner, ka haniz durs or testnan sketen ansineriz. U kezi şahat geni. Cerint ka xagas gertas, hande im ongıc veneru veren, im patrinz kardin kika. Or tavets, kızarkim çoxtam zango, katarim ka ansinim keti endin. Հոնկուց լեկը թրիմ ընցնիմ էսատին։ Տղեն կնաց ծիու ասացի պես կանչեց թագավորի օնիքի լարներ հանեց դուս։ Ջրինտը երկու գնաց տեսա, որ իրեք պատխունց քրտին կոյնավ ծիու անգջվներու վրեն։ Զանգուն զարկեց, ծին թռավ, հնցավ ենտի։ Հոնկուց լե թռավ ընցավ էդատին։ Քշեց ծին, եկավ պարվու դուրիչով։ Քշեց ներս ու կոպեց։ Պարավ ասեց, «Լավ, դու փրցար եկար»։ Տղեն ասեց, «Ան անե»։ Ես փրցա եկա։ Պարավ մեկ է լավ գնաց նստավ թակավորի կուրսուն ու զնգան։ Թակավոր հասկացավ, որ աղջիկն հապով եկե, ասաց. «Պարավ, ես տեսա, ու տղեն թռավ սկրպե կետն ընցավ են տին հոնկուց լե էդատին. Կզիկ շարդըմ լե կտնիմ, ու տղի առջև ծմերուկըմ կտնիմ, մեր քաղքի պերթի մնարի վրեն, թե որ ու տղեն ջրիտըմ խաղալով եկավ զարկեց բերես ցած, զիմ աղջիկն կիտամ ու տղի. Թե չէ սկու գլուխ լեկը կդրիմ կուտաղին էլ։ Մեկ լե պորավ սևավորավ, իկով նստավ ոսավ տղին, թակավոր է դա ամլապան կասը։ Ձմերու կանիմ տնիմ բերթի մնարի վրեն, թե որ կուտաղեն կարցավ ջրնդով կշե է դա տեղն ու զարկ է բերեցած, զիմ աղջիկն գիտամ, թե չէ սկու գլուխ կզարկիմ։ Տղեն մեկ լե խաչպնդավ, գնաց ծիու մսուր նստավ։ Ձին տեսա, որ տղեն խաչպնդերը հասկացավ բանում կա, հարցուց ասաց տղա. «Եմ լե ինչ է եղի քզիկ խանչ բնդերից նստի»։ Տղեն ասաց, «Է ինչ եղի, ճամփեցի զին մեր թակավորի աղջիկն ուզեցի, ընկա բալա, ընկա լե ասերը ծմերուկըմ կտնիմ բերթի մնարի ծերու վրեն, թե որ քու տղեն ճնդարով կարցավ հելնի հոնի զարկեց բերես ցած, կտամ զիմ աղջիկն, թե չէ գլուխ կզարկի»։ Ձին ասեց, «Մարախմենի, ընձի քիչը մարվուտ դուրուտիմ, աղեկըմ թիմրե ու հեծի, գնա թակավորի սարուտ դուր կայնի, կանչե թակավորի օնիքիլար թու էլնի դուրս, գնա քանիմ հեղեկո իմալ որ երեք երիր, հանդե իրեք պտխունց քրտին գիտա իմ անգջվներու վեջ, ես զարկն զանկուն կթռիմ հոնի, նշան զարկել կմնա քո հունար»։ Ձիու ասացի պես տղեն խուրձ մարվուտ բերեց, թալես ձիու առեջ, աղեկը թիմրեց ու լուսուն հելավ հեծավ, հեծավ գնաց կայնավ թակավորի դռան առեջ։ Կանչեց թակավորի օնիքիլար, անեց դուս, գնաց, քանիմ հեղ եկավ, զանկուն որ զարկեց, ձին թռավ։ Մնարի ծերուց օր կնցներ, տղեն զարկեց, ծմերուկը բերեց ցած։
Քշեց եկավ Պարվու դուրիչավ, տարավ ցին կոպեց, եկավ Պարվուն ասեց նանե, «Էլի գնա այդա թագավորի մոտ, տեսնանք ինչ կասե»։ Պարավ ելավ մեկն է գնաց թագավորի քուրսու վրեն նստավ։ Թագավոր ասեց «Պարավ, քու տղեն իմ երկու շարդն կատարեց, մնաց մեկ շարդ, թե որ զենլ է կատարե, զիմ աղջիկ գիտամ, թե որ անգարց չկատարե, կզարկիմ սկու գլուխն էլ, քու տղի գլուխն էլ հետը»։ Էն շարդ է դա է, քու տղեն գուլաշ պետե կպնի իմ պեհլիվանի հետ, թե որ զարկեց զիմ պահլիվանին կետին, զատի գիտամ զիմ աղջիկն, առնի սերթաս, թե չես ձեր գլուխի ասպի զարկիմ»։ Պարավն սևավորվավ, հելավ եկավ, տղեն որ տեսավ սպարավու քիթու մռութ, ինք լեզ մատեն էրեց, հարցուց ասեց նանե, «Ինչ կասե»։ «Լավ, թե ինչ կասե, կասե քու տղեն զիմ երկու շարդն կատարեց, մնաց մեկ շարդ, գուլաշ պտի կպնի իմ պեհլիվանի հետ, որ զարկեց գետին զիմ պեհլիվանին, զաղջիկն գիտամ տար, թե չէ կզարկիմ սկու գլուխ տղեն էլ հետը»։ Տղեն ասեց, «Հեյ վախ, իտ ինչ բերիր իմ գլուխ, ես աղջիկն եմ, իմ հալի հետ մալ պանելու ծնձիկ ինչ գործ կեր, հար ըմկա ինչ օրերի ձիու հունարներ, ըմկա բերեց թալեց ինվիզ, ես ինչը հող քաշիմ վրի մարևում»։ Հելավ մեկլ է գնաց ձիու մսուր, զմատեներեց ու նստավ ու սկսեց լաց, ձին տեսավ ստղինյատն ու արտասուկն ու ասաց, «Էյ տղա, քզիկ ինչ է եղի որ ըմկա մոռախոտերի սկիլաս»։ Տղեն վերցուց ասեց, «Էլ ինչ եղի, խոսքմեր ասինք, չասինք ընգանք բալի մեջ, էլ ազ էդերկրի թագավորի աղջիկ ուզի ընձի կնիկ, էլ չեմ կրնա յախա ազատի, արե ըմկա էլ ինչ օրերի քու պարեկովներ, ըմկա բերին թալին ինվիս, թագավոր ասեր է իմ մամուն, թող իմ պեհլիվանի հետ գյուլաշ կբնի, որ զարկեց գետիմ զին պահլիվան, զաղջիկ գիտամ արկնա, թե չէ կդրիմ սկու գլուխն էլ տղինն էլ վրեն»։ Ձին տղին ասեց, «Էլի պարկի իմ մսուր ու կասեմ»։ Տղեն ելավ մտավ ձիու մսուր ու աղեկը մերգնցավ, լիզեց տղեն իրեց պողի նման, ասեց, «Հմկադը հելի գնա, գելնիս լուսուն կերթաս թագավորին կոսիս, ուրին քու անիքիլար, թող իքան տուրս իշկին»։ Հանդե պեհլիվան լեկ իքա կոյնի իդատեղ, դու կոսիս, «Վար մեկն է մեծ շուն, թող հլա իքա»։ Էն որ զետ խոսք լսեց, քրպուն կպադրի, կոսե, «Գետին պադրի մտնամ մեջը»։ Կիքա ձեռ կթալի քեզի, դու եղեր ես պզի նման, ուր որ թալե կպստա, ձեր չպրնես քզիկ, էնի կվկրի կմնա, դու ձեր կթալիս կվերցու զինք գետին կտաս ու տանը քաշիս չոքիս վրսրտին, կոսիս սկզիկ կսպանենք բլե տվի իմ աներոջ խաթր, չտո սպանեցի ես քեզի»։ Տղեն ձիու ասացի պես, լուսուն շուտ հելավ գնաց թագավորի տուր, տեսա որ պեհլիվան եկեր էր կոյներ էր, չոքըմ խուշքի բերեր է լցի եդոր ոտներու տակ, ծանդր էր, գետին չպրներ զոտներ, կանչեց անեց զոնիքի լարդուս ու եկան իրար, ինչքան թագավորի պեհլիվան ձեռք ընթալեց, փստաց, չառավ, հեվթներավ մնաց։ Տղեն տեսավ որ պեհլիվանին աֆաս կդրավ, լեքըմ զարկեց տղի սիրտ ու վերցուց դրեց գետին, չոքավ վրսրդին, քաշեց ու ստանագն ու ասեց, «Սկզիկ կսպանենք, բայց տվի իմ աներոջ խաթր»։ Գուլիշից օր փրթան տղեն հելավ եկավ տուն, ասեց Պարվուն, «Հլա դա էլի գնա, տենան կստաղ ինչ կասե թագավոր»։ Պարավն հելավ գնաց, ստավ թագավորի քուրսու վրեն, թագավոր վերցուց ասեց Պարվուն, «Դե ես էլ ասելիք չունիմ, էլի գնաս քու թադարուկ տես, վաղը բռնեք սարսանիք»։ Պարավ հելավ գնաց, զոր թադարուկ տեսավ, օլորոր բռնեցին սարսանիք, յոթը օր յոթը գիշեր զարկին ու խաղցան, պարկեցին ու փրթան ազատան։ Երբ սարսն պերին տուն ու զնրուց կտրեցին մեկ տեղլու գիշեր, էդ դարձուց հուրհոր Էնդորտին, էն Էնդորտին մեջ միջքած զարկին ու պարկան քնան, չունքի էդ աղջիկ էր, էնի աղջիկ մնաց, օր ընքան հելան առավոտ։ Թագավորի աղջիկ ասեց, «Էսօր ըմլա թող ընցնի»։ Մեկ էլ օր քնան, հելան լուսուն օր էլան, թագավորի աղջիկ ասեց, «Կարելի է տղեն ընձիկ չհավնի, որ չի կա իմ մոտ, իմ պապը նորիտա սկզիկ Պարվու տղին, դե հալպատ իմ հալ էլ հմլա կեղի»։ Լուսուն հելավ, հմալ կտրտուկ շոր հակավ, օր կարկտանում քաշիս հազար լեկի քա, զուր վրավու խորոտ խասն հալվներից հանեց ու թափեց։ Էդ օր լե թագավորի կնիկ ասեց զուր պես լամին, «Էլի էսօր կնա, տես մեր աղջիկ քեֆով է,
իմալ է, իմալ չէ։ Զարան եկավ տեսա, որ աղջի կմալ կարչոտ, ոնտերեմ հակեր է ու աստված նշանց չիտա, դե էտի շոր է որ հակեր է։ Ասեց Զարեն թակավորի աղջկան, աղջի լավ, կզիք ինչ է ձերտվի, որիդ ինչ շոր ես դու կաշեքով էրեն։ Աղջիկ ասեց, դե էլի ինչ ինձ ձերկտա, իմ պապ է լավ տվեց զիս հետա պարվու տղին, հմկալ է ենձիկ չը հավնի, ինչ հետ խոսաս չի խոսա, գնա իմ մամուն ասե ես սախ։ Զարեն գնաց ինչ որ աղջիկ ասեր էր պատմեց թակավորի կնկան։ Թակավորի կնիկ է հելավ տրեց երկու երկա ականջ, թե մարդ, մեր աղջիկը նորտավերին գետա տղուն, չհավնի մեր աղջկան, իրա ծոցքն չպարգի, մենք մեկ ուջար աղջիկ մենք, էլ արտավիր պարվո տղին, որի չպտի հավնի մեր աղջկան, որ չհավնի բի սկելուխն զարկ։ Թակավոր կանչեց տղեն բերեց ասեց, այ տղա, որ դու իմ աղջկան չիր հավնե, են չի առար, որի չսերթա պարգես իմ աղջկա խեչ, որ իմ աղջկա մոտ չերթաս պարգես, սկու կլուխ ես կզարկիմ։ Տղեն տեսավ էլ ուրիշ շարջ չկեր, ինքն էլ աղջիկ էր, ինչ պտի ասեր։ Ասեց, դե թակավոր ապրած, հարդու հրաման չիտաս, ես հիմա լերթան պարքեմ սկու աղջկա խեջ։ Օնիքի լարոր լսեց տղի ասասներ, ասեց, էհ, կզիկ ու քո կոնդին, որը մալ է, հալալ կոտիս գերի, աղեք լե դու էրիր։ Թակավորին բանըմ չասեց, տղեն էլավ թողեց եկավտում։ Են լե են իրիգուն տեխորդալին ոլրտեց պարկեց կնիկի վեր։ Պարկավ քնավ, երկու օր իրեք ընցավ, Էմլե թակավորի կնիկ ճամփեց Զարեն, ասեց, գնա տեսնանք աղջիկն իմալ է։ Զարեն եկավ, տեսա, որ աղջիկը Էմլե հակերը զեն շոր էր, օր մը կտոր քաշիս հազար կթափի։ Զարեն հարցուց ասաց, աղջի, քզիկ ինչ է ձերկ տվի, որ հմլակը հագնիս։ Աղջիկ ասեց, թե էլ ինչ ձերկ տա, ընձիկ չհավնի, իմ հետ չապրե, գնա իմ մոր ասե, տեսնանք ինչ կասե։ Զարեն գնաց թակավորի կնգան, ասեց, թակավորի կնիկ լե լավ իր կան, ասեց, թե քուփեսեն, մեկ լե չհավնե պարկի քո աղջկա մոտ, դու ինչ կասես։ Թակավորը լավ լուսուն, կանչեց զուր ռանչ պարներ ու բերեց, ասեց, եկեք տեսնանք ինչ կասենք, է հետա տղեն իմ աղջկան չհավնի, զետոր կլուխ զարկինք թե չզարկինք։ Հրճակու պարներ ասին, թակավոր ապրած կենա, մենք ու ոտած փոշինինք, մենք հևելք ու արջև խոսալ չեն կրնա, բլե եթե թույլ տաս կխոսանք, էդա տղեն ափսոս տղա է, էկո մեր արջև զետոր կլուխ մզարկի, ճամփա է թողերթա անվր իմ սալում կլուխ, բելքի ճուն ճանավար ռաստիկան, դե ուտին փրցնինք ազատինք։ Կանչեց տղեն բերեց, թակավոր էլ բան չասեց, ասեց, տղա, դու պետք է երթաս էնա կունտուզ ու սար, ենտեղ յոթ տհած ծիկո, կերթաս բռնիս առնիս իկաս։ Տղեն բանե խապար չուներ, հելավ թակավորի տիվնեն, ինքն միշու խաչակնքվավ ու գնաց ծիու մսուր մտավ, ասավ, ես կինա մորը դա աղջկա համար կեն ինձ էդի իմ կլուխ, ես իմ ալենի մոր պրցի մետոնց ձերկեն ազատիմ։ Ծիմ էլավ ստուրկն ու ասավ, հայ տղա, ինչ պադայի մեկ էլ կզիկ։ Ասավ, դե ախր ինչ պատահի, իմ վրեն տրերին կերթաս կունտուզ ու սար, ենդեղ յոթած ծիկոք, բռնիս առնիս իկաս։ Հան ես կինամ ախր բանը մեղեր է, սիրդը սուրանց չար է, օրը մալ ասեր են, կունտուզ ու սար են, ես կինամ ուր է, ենց յանք իմ քուրվրդիկն ու մեր երդիկնին, իսան օլարոր տեսան, իրարուց կտոր կտոր կենին, կզիկ մախսուս կճամփին, օր էլ չդառնաս իկաս, օրը մալ է, ասեցին, կերթաս թակավորից իրեք խտար աղ կուզիս, չորսը խտար բուրդ կուզիս, չորսը հինգը գումշու կաշի կուզիս, չորսը խտար լեկինի կորնիս գիկաս, աստված ողորմած է, մեջ արկը գտնինք։ Գնաց թակավորի մոտ, ասեց, ընձիկ իրեք խտար աղ, իրեք չորս խտար բուրդ, չորսը հինգ գումշու կաշի, չորսը խտար գինու տուր ու երթամ ես են կունտուզու սարն, էդ ձյանքն բռնին բերիմ, եթե էդ իակո ուզածն։ Կորոսլն յորսը լուղ թակավորի մոտ էդ ինչ զոր է, ասեց, թողերթա, իմ երեսեն ու իմ աղջիկը ներանա, ինչ կուզե ես գիտամ, տվեք թողերթա։ Ուզած բաներն առավ, եկավ ծիու մոտ, հեծավ ծին, զետ բաներլ է թալես ծիու վրեն ու կացին, կացին կունտուզու սար, որ հասանի տեղ հաղբուր եմ կեր, էդ ձյանքը մնորկիքին վրետ աղբրին կխմին ու կտարնին կերթին, երբ որ հասանի աղբրի վրեն, ծին ասեց տղին, էդա բուրդ մալ կզարկիս, էդա աղբրի ակըմ կցամ կցուս, որ կոթըմ ճուր կետնին չընգնի։
երբ որ հախպուրն կոլուցնել տվեց, ասեց. Էլի զեդա աղերցան է դա յանիններու մեջ, օրի քան արած են ծորվնան։ Տղեն զեներեց ու արեց այդ լսածը։ Ասեց ցին էլի զեդա կինին լելից կռներու մեջ, իդոնք հանդեկ արածին, կծորվնան կի քան դա կառներու վրեն ու ջուր խմեն այդ կինին կխմեն։ Խայիմ կոպեն վրնձիկ ու դու գնա պատտվի։ Էդոնք իքան կորածեն չայրի մեջ, լավ կծորվնան, իքան որ ջուր խմեն, դե արդեն կինաս։ Զիս դրուկ է կինին։ Կինին կխմեն կդառնան լարինի մեդև։ Ես հալվոր ցերիմ, չեմ կառնա փախնի Էդոնց արջևեն։ Այն վաղ որ կհասնին զարկեն պալքեմ կուշտը զարկին, հար մեկ-մեկ կոշի տանին, ես փրցում հենգ իմ հողու մեջ, էլ մեր հողերու մեջ մարդու հետև չեն լարի։ Հյուրանցող են դուրս չեն ելնի։ Տղեն հենց ծի ու ասացի պես երեց։ Բերեց սաղպուրն օղեկը կոլցուց, զաղն ցանեց այդ աչայրի մեջ, գինի լցեց կառներու մեջ, կոպեց գումշու կոշին վրեց ծյուն ու ինքը գնաց միտեղ պատտվավ։ Կես օր էր եղել, տեսանք ձյանք եկան, քանին բերան օրացեցին չայրի մեջ, ծորվը ցան, դարձան որ վրկրան վրեն ջուր խմեն, աչքը նրանց օռավ աղիցին։ Թող ջուրն ընկան ծյու հետև ու ծին փախավ։ Հար որ կփախտի չեմ կինա, մեկ լե իշկեց տղեն, որ ձյանք դարձան եկան։ Եկա վրետ կռան որ ջուր խմեն։ Ձին ասեց, հանդե կիքան վր կռան ջուր կխմեն, էն մեծն Էդոնց մերն է, կխմե կինին մեշուկ տարխոշնա։ Դու գողտուրիքս թամքն կզարկիս վրեն, կելնիս կհեծիս ձին կասե տղա իչին վրավեն, ըմկասկզի կանեմ բալ բեկուն կրակի մեջ կվարի։ Դու ասե ես քու փորու տակնի։ Անդե ենի կասե տղա քզի կասեմ ին վրավեն իչի, ըմկա քզի կիչում 7 թ գազի գետնի տակ։ Ու դու կասես ես քու պարեկինի։ Իրեք հեղ որ հմալ ասեցիր, ենի կխելոքանա։ Կհեցնես ու կիքաս։ Քուր կներլե կիքան իրա հետևեն։ Տղեն տեսա որ եկան վր կռան խմեցին, աչքեր ուրենց օղեկը թրով ուրոնց գլխու կակած, հասկացավ որ տորխոս ցերին։ Մի ամցուց ստամքն տրեց վր պարեկուն ու հելավ հեծավ։ Ձին ասեց տղա, իչին վրավեն ըմկասկզի կանիմ աստծու պալապեկուն կրակի արջև կվարի։ Տղեն ասեց ես քու փորու տակնիմ։ Ասեց տղի իչին վրավեն ես մի քեզի կիմչում գետնի տակ։ Տղեն ասեց ես քու պարեկի վրավնիմ։ Իրեք հեղ որ հմալ ասեց, արդեն ինքը խալվոր ցավ։ Տղեն հեծավ ձին, քուր կներ տվին հետևն ու քշեց գնաց։ Չոմպու էդ ինչ ռնչ պար, լծվոր օրեկան ռաստ, էդ քուր կներ պրնին կտոր կտորերին, թոլին կետնին։ Ջուղապ գնաց թակավորին, թե քու պես են, յոտ թծիլ է հետը, ինչ մոր չոմպու էդ ռաստ եկավորին, էդ քուր կներ ծվրնեցին թոլին ծած։ Թակավոր ասեց, բա ես ուր մտնիմ, էդ ընձիկ համար եկավ, ես չոմպեցի որ չդարներ, դարձավ ու կեշ դարձավ։ Եկավ թակավորի դու ռիչավ, ստիան կերեց թակավորի ախոր, սեիզմը լպրնեց դրեց ստիաններու արջև, որ ստիանք պոհերի, թե էլ է ինքն թողեց պարվուտուն գնաց։ Իրիգուն էմ լետ հալին տեղ կնգախեց չպարկավ, գնաց ուրիշ տեղը մեծքեց յուրին ու պարկավ։ Լուսունելավ մեկ լետ թակավորի աղջի կակավ սքրչոտ շորեր, կոյնավ տաղտի մեջը։ Թակավորի կնիկ երկու իրեք որ մնաց, ճամպեց ճարըն ու ասավ, գնա տես իմ ալեղավ մեր աղջիկն։ Աղջկա խեջ կացեր է տղեն, չկացեր է, իմ ալ է, իմ ալ չէ։ Զառը նկավ տեսավ թակավորի աղջիկ մեկ լիակեր է զուր հետա քրշլոս հալավներ ու կայներ է տաղտի մեջ։ Ասեց աղջիկ քզիկ ինչ է խանվի։ Աղջիկ ասեց չես կինա զիմ տարտն, դու չես ասկնա։ Ես չհանվի պարկի իմ խեջ։ Զառեն դարձավ գնաց թակավորի կնգան, ասեց քու աղջիկ իմբլեն ալի մեջ, հակերը իր քրչոտ շորեր, կայները տաղտի մեջ են, քու պեսեն էլ չհանվի պարկի խեջը։ Այդ օրը մալ ասեց թակավորի կնիկ լալման կնաց, զինք ընթալեց վեր իրա իդկա ոտաց։ Ասեց եղնի եսօր, չեղնի եսօր, հար եպ քու պեսեն իմ աղջկան չհավնի։ Ինչ խսուր կա իմ աղջկան որ եսօր յամ կամ զենի կխեղտիս, կամ ընդուն կխեղտիս, յամ ես կխեղտիմ ընձի զիմ կազատիմ։ Թակավորի կնիկ օրը մալ ասեց, թակավոր ասեց, բերեք զեդոր գլուխը լզարկենք, հրճակուպարներ կայնան ոտքի յավալամի շեղը։ Թակավոր աբրած ափսոս է այդ տղեն, զեդոր գլուխ մի զարկի, մեր մեջը մլապա, բա տիկիտ մը չկա, օրը մեզիկ պետքի կա,
Enle çen karna gıtna. Ka poşmanink. Perinkle koreliye men kürveren çıkarnank. Des maltek çampir. Or mart hürotok otsnur portok çek atser. Genaz tarçavekav. Du mişki or xonare kızik. Du sırdi seylere. Zarar çıka. Gehni ekek çampen kerta amal ergirem. Or çıt arnayika. Takavırın çıkodret zür. Raç bu karneru xosk u kançets beret stagen vasets. Hayt aga. Kızık çampi merta sev sar. Entech çam çırak ko. Ertas u arnisikas. Takavur ne orasets tagin ertas çar maht beres. Tagin haskatsav mekle or ochçka habove takavur zinkan tere eti irvazin. Enle kazavırtsu. Martav u ekav ciu masur nestav uska savlats. Zintesavur tagin martanere nestere kila harçut asets taga. Edin çeyre kızık. Ոխր ինչ եղի ուզենք թակավորին իրա բալեն բերեցինք դրեր էին վզին թե կերթա սևսար չարմախ կա կարնի սիկաս ես ինչ կինամ սևսար ուրե ծին ասեց է տղա ես ալվորցերին էլ չեմ կարնա երթա գնա իմ պստի քուրն ուզե թակավորից հեծի գնա հանդենի ճամփու հետ կսորվծու թե իմալ պետք է բերես կարնիս չարմախ ու կիկաս գնա ծաներոջ մոտեն ուզեց Աներ սավ էցին լե թող քզի գախի։ Անձիկ էտի պետք չէ։ Դե, առու կնա։ Կնա քո ճամփով։ Տղեն սինոր բերեց, օղեկը մտիմրեց, ստամքն զարկեց վրեն ու էցավ քշեց։ Էցավ որ քշեց, հելավ քաղքեն դուրս։ Ցինոսեց տղին։ Չարմաղ գինաս ինչ է։ Չարմաղ են վիշապի աչքն է։ Սև սոր լեոր կոսին են վիշապի ճանդակն է։ Իդա մեր հող են պրծանք, յոթ օր են դոր հողու մեջ կերթանք։ Հանդենի կքնի, քնուկ տեղ կերթաս, կհանիս քու տանակ, կզարկիս էդոր աչքն կհանիս, զաթի յուրեն մեկ աչքա։ Կթալիս քու ջեպ, գիքա զիս շուտ կհեծիս ու կպախնինք։ Պախնինք քանի չիմցեր է։ Են դոր հողի միջեն հելանք, օր չկրցանք ելանք, իմացի։ Ենի մեզի քաշեք տոնե ուրբերան։ Այդ օր եղու մեջ են օր հելանք, մեզիկ էլ բանը չկա։ Եկան օր են դոր հողու մեջ են կելնեն, չարմաղն քնուց ելավ։ Հասկացավ որ մարդ եկես չարմաղն է տանի։ Քաշեց օր կլցուներ զմզիկ, բարին օստուձմե, իմ երկու օդքն ընկավ մեր հողի վրա։ Էլ չկործավ քաշեր ուրբերան վեր, փրցանք ազատանք։ Դեմ կա մզիկ բանը չկա նայեն։ Իչի դա աղբերի վրեն ջուր խմե։ Քիչեմ քնի, ես լեորացիմ, հելնինք հեցին կերթանք։ Տղեն պարկավ քնավ, ենի թող քնի մենք դառնանք վեր վիշապին։ Վիշապ որ իմցավ զուր աչքն հանողն չկործավ բռնել, վերցուց ոսաց. Որ զիմ աչքն հաներ է տարի, թե որ տղա է, դառնա աղջիկ, թե որ աղջիկ է, դառնա տղա։ Տղեն որ քնուց իմցավ, դուրս գելներ որ մեջ ու ջուր թափեր, իշկեց ճուճում կծուկեր ուր առիջ, ասեց՝ «Յա»։ Էդ ինչ բան է, պարկոսսո, ազատ է թակավորի աղջկա, թակավոր կնգա ու թակավորի ձերքեն ես ազատեցի, զաթի թակավորի աղջկա ուզացնել է դեր էլի, շնորակալ եմ ասցուց, հելավ զուր ծինեցավ ու կշեց, եկավ դեմ թակավորի դուր ու իջավ, թակավորի մատ եղավ մնաց, ճանում ասեց, իտա աշդահա մարդ է, ուրոր ճապեն կտարնակ իկա, բերեց չարմաղն թալեց թակավորի դուր, ու ինքն չկայնավ, թողեց եկավ պարվուտուն, ասեց, «Ար եպ դու զիս օլրցու սորեր ու ծորեր, կու աղջկա հապով ընձիկ ինչ որ պետք է, գտա, դը գնա, չարմաղ թողեղնի քզիկ»։ Եկավ պարկավ տուն չեր, աղջիկ միննեկ էր, բռնեց աղջիկն թալեց կետնին ու էլավ, աղջիկ օրուր սրդի մուրազին ասավ, էլավ, զվրավու քրչեր հանեց, թալեց, Ձերքը շորակավ, որ աշխարհի մեջ ըսկի չկեր։ Զաչքերն օղեկ տեղ չրեց, եկավ գոյնավ տղի առջև ու կնճկնճալուն զինքն թողեց։ Բառավոր դրսուց եկավ տեսավ հարսն հաներ է զուր վրա ու քրչերն թափեր է, օղեկը ձերքը շորեն հակեր է, նման իսկի որ չեր էլ տեսե, աղջկա տեղ չրեր է, շոշ եղավ մնաց ասավ, «Օջայի պետ ինչ է եղի, այսօր էդի քոքվոր էր է»։ Տղեն կացել է խեջն, այ երևի։ Գիշեր օրթալին տեղ պարկան քնան, տղեն գնաց աղջկա խեջ պարկավ։
Լուսունելով բառով տեսավ, որ աղջիկ շուտ քնուցելավ։ Լակյան իրի փազը լերեց, տղեն զարթնավ։ Հասավ, ալավ բռնեց աքուց, եկավ ջուր լցեց ձեռքն լվացավ, փեշգիր թալեց վրա ծերած, փազմե թմկեներ աստված ինքն հեռու արածցե։ Մեկ լե մտան մեջ ասեց ու խոսեց. Ջանամ, այդ ինչ եղի։ Հար այսօր իդոն գիրար ու խետ չին խոսե։ Այսօր այդ ինչ եղավ թուղթ ու թեղերին։ Բանըմ կո։ Բառավն էլ չէր գինե այդի տղայ է թե աղջիկ է։ Ուրեն բան չեր եղի։ Լուսուն թագավորի կնի կորելավ քնուց մեկ լե դրեց զանճարեն թե ճամփեմ գնա։ Գնա տես իմ ալ է իմ աղջիկ։ Այդ տղեն հավներ է իմ աղջկան թե չհավներ է։ Զառեն օր եկավ, աղջիկն տեսավ կոկֆուկ, կոկֆորուկ կայնուկ է տախտի մեջ։ Շշկռով մնաց, ասավ. Բա, այդ ինչ է եղի։ Աղջիկ լեոր տեսավ, սճարեն, քաշեց, փետեն ընկավ սճարի հետևեն։ Սկուտ ծամն կկդրեմ կիքասե դատեղ կերթա զիմ ու զիմ, իրկաց բամբասան կենիս իմ հոր ու մոր մոտ, որ տանեն կործուն, հա։ Սկզիկ սալ մերն ու խերն խուրպան եղերի նմալ իրկան։ Սկուտքն կկդրի մեկ էլ եկար մտարի մոտը։ Զառեն անճախոր փրթավ փախավ, գնաց թագավորի կնգան, ասեց. Կացի տեսա, որ քոքվի, քոքվրեր է քու աղջիկ, կոյները տողտի մեջ են, ասի աղջի իմ ալես, դու զիմ բերան բաց թողեցիր։ Առավ սպետն ընգավի մետև, ասեց, սկուտ ծոմկը կդրիմը, մնորքի կասե դատեղ կերթաս, զիմ ու իմ զիմեր կա բամբասան կենի զիմ հոր ու մոր մոտ, որ տանին կործուն այն զիմերիք, սկզի կմալ հերգի ու կորի մեր գրեն, էլի մոդաչիքաս ու խուրպան կեղնի մի մեր գանի ես։ Թակավորի կնիք ելավ գնաց թակավորին, ասեց, մարդ, հեսոր ճամպիս ճարեն գնաց կու աղջկա խեչ, շատ ուրախ զուրախ երեղի, լարեր ես ճարի հետև, ասեր է, հեղմլ էի կասե դատեղ, սկու ոտքն կգդրիմ, կի կասե դատեղ կերթա զիմ ու իմեր կամասին, բաներ կպոտմես հորումորս, չեմ կինա կու պեսեն է կացի մոտըն, ինչ հեղի, հեղմ, կոնչ է պիտեսնան կալա։ Թակավոր ճամպեց պեսեն առավ գնաց։ Իքրամ ազատ էլ հսապ չկեր այդ մարդավարության, հարցուց թագավոր ասեց, կեղնի օր դու իմ աղջկան չի հավնել, չերթ իր իմ աղջկա խեջ են օրեր։ Տղեն վերցուց ասեց, թագավոր աբրած, գինաս, թե չէ, բայց պստիկ մարդում տղա է, օր կճամփիր կորցնիր, ես արևելուց թագավորի տղեն իմ, հա, ար այսօր ինչ եղավ, եղավ, պետք է հորես պասնձիկ տղի սիտաս ազատես, երթամ հասնիմ իմ պապուն, հերիք է դա տեղեր ես օլրտին։ Թակավոր ասեց, որ դու արևելոց թակավորի տղենիս, էլ մը կայնի է դա տեղրանք, եկո կզիկ ծի բանի տամ, դու գնա հասիք ու պապում, ըմկալ է խտիացեր է, կզիկ կիշկ է, էլի գնա։ Ելավ թակավորից պարեմնա եղավ ու գնաց, թակավոր է բերոք բարցոք ետա սան դանտով, բարխանով բերեց ճամպու տրեց, հալալամիշ եղավ պեսի ու աղջկա խետ, էդոնք ընգան ճամպախ ու կացին, թակավորը լե դարձավ եկավ ուրդում։ Տղեն է դիմավորվավ պապուտուն ու սճամփախն տվեն առաջ։ Գնաց պապու հողի մեջ, ասավ, մոտեցավ քաղքին, զարկեց չադր ու նստավ։ Տեսավ ընդիեն տղեմ կիքեր կերնդին դրեր էր վրբեջին կերթեր քաղ։ Ասեց, տղա, տղա, ալա դարձի գնա ձեր թագավորին ասե, քու տղեն օր կորեր է, օրեր է զուրկնի կեկեր է ֆլան տեղ զարկի չադր կայներ է, տես ինչ կասա։ Օրը մալ անկնչ կլայիտաս, քզիկ բուլամա փարակիտամ։ Տղեն դարձավ եկավ, ասավ թագավորին, թագավոր աբրած, քու տղեն օր կորեր է, օրեր է զուրկնիկ, եկեր է քու հողի մեջ ֆլան տեղ զարկեր է զուր չադր նստեր է։ Տղան էլ օր հմալ ասեց, թագավոր եկավ աշխրքով ուրախացավ, էլ ուր շապկի մեջ էլ չեր կոնե ստրեր, քաշեց խազինեն դուրս, ինչ կան որ տղեն կորներ տաներ, լցեց ոսկի ու արծատ ու ճամպեց, ասեց, տղա, դու գնա աբրի ու աղոտկեր է ընձիկ ու իմ տղին համար։ Ինքլ է ելավ առավ զուր ասկյար, ինչ կան մարդ կեր էդ քաղքի մեջ, դահոլ զուրնա առանը մնով ու կարսին հարսի առեջ։ Ձերքը մթալեց մեկ էդ տղի վզով, մեկ լե հարսին, պոքեց ու դահոլ զուրնով առան եկան նրանց տուն։ Տղեն օր եկավ, խստում ամուն հասկացնելու համար, թե ինքն տղա է, առավ սպարչն ձերքն, ելավ գնաց դուրս, որ ջուր թափեր։ Մերն ընկավ իդևն գնաց, տեսավ, որ տղա է, ասեց ինքն ուրին, էդա իմ աղջկա ռանքն է, բայց իմ ալ է եղի, որ տարձեր է տղա, կարելի է դի աստծուց է, ինչ որ կեղի թող եղի, որ ես ազատա թակավորի ձերքեն, իմ աղջի կեղի
չեղի ուր քեֆն է, ինչ կուզա թողեղի։ Նոր լավ թակավոր բռնեց տղի արսնիկ, 7 օր 7 գիշեր զարկին ու խաղցան, ու էդոնք հասան ռանց մուրազին, ու դուք լե հասնեք ձեր մուրազին։ Աստուծ իջավ 3 խնձոր, մեկ ասողին, մեկ անգաջ ենողին, մեկ լե ճամաթաղին։